Բարի երեկո, եթերում օրվարատվականի հիմնական թողարկումն է եւ այսօր ծրագրում։ Արցախում սեզոնային գրիպի ատեսակի H1N1 ենթատեսակի 3 դեպք է արձանագրվել։ Հարավչապահության նախարարությունը պաշտոնապես հայտարարում է, հանրապետությունում համաճարակաբանական իրավիճակը լարված չէ։ Հոգեհանգստի անկարգ ժամերգություն եւ մոմավառություն Գյումրիում տեղի ունեցած հրաշավոր հանցագործությունից անցել է 1 տարի։ ԱՄՆ-ն փորձում է նվազեցնել լարվածությունը Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության շրջանում։ Կոնգրեսականներ Էդրոյսը և Էլիոտ Ենգելը ընդգծում են միջադեպերի հետաքննության մեխանիզմի անհրաժեշտությունը։ Ովքեր են իրականում թելադրում իրավիճակն առաջնագծում, հայրենիքի պաշտպանության գործման կախության սերունդը պատասխանատվության չափը գիտակցում է հստակ։ Գյուղական հինավուրց տնից դեպի հարմարավետ առանձնատուն Գրիգորյանների ընտանիքի երազանքն ու իրականությունը իրարից հեռու չեն։ Բազմազավակ ընտանիքների համար բնակարանաշինության պետական ծրագրից անմասն չէ նաև համահայկական կառույցը։ Մեր երկրում սեզոնային գրիպի Ա տեսակի H1N1 ենթատեսակի 3 դեպք է հայտնաբերվել։ ԼՂՀ առողջապահության նախարարությունը սեզոնային գրիպի եւ սուր շնչառական վարակիչ հիվանդությունների ներկրման եւ հետագա տարածման կանխարգելման ուղղությամբ միջոցառումներ է իրականացնում։ Պաշտոնական հաղորդագրության համաձայն հանրապետությունում համաճարակաբանական իրավիճակը լարված չէ։ Հունվարի 11-ի դրությամբ ամբուլատոր եւ պոլիկլինիկական հաստատություններ են դիմել 332 մարդ, որից 275-ը մինչեւ 18 տարեկան են։ Հոսպիտալացվել է 54 հիվանդ, այդ թվում 32-ը մինչեւ 18 տարեկան։ Իսկ հոսպիտալացված հիվանդներից 21-ի մոտ թոքաբորբ է ախտորոշվել։ Ստեփանակերտի շտաբ բժշկական օգնության կայանում կանչերի թվերի աճ ևս չի գրանցվել։ Առողջապահության նախարարությունը մեկ անգամ ևս կոչ է անում գրիպանման երևույթների դեմ ժամանակին դիմել բժշկական օգնության, չզբաղվել ինքնաբուժությամբ, անհարկից օգտագործել հակաբիոտիկներ, հագնվել եղանակին համահունչ, հնարավորության սահմաններում նվազեցնել շփումները հատկապես գրիպանման երևույթներով հիվանդների հետ, պահպանել հազալու և փրշտալու վարվելակարգը։ Երևանում մահվան ևս 1 դեպք է գրանցվել H1N1 գրիպից։ 35-ամյա կնոջ նորեր առաջ Թալինից տեղափոխել են Էրեբունի բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունք, որտեղ նրա կյանքը բրկել չի հաջողվել։ Հաստատված է, որ նրա մոտ եղել է գրիպի H1N1 ենթատեսակը։ Սա Հայաստանի Հանրապետությունում հիվանդության պատճառով 7-րդ մահն է։ 3 դեպք գրանցվել է ամանորից առաջ։ Ուղիղ 1 տարի առաջ այսօր Գյումրիում տեղի ունեցավ հրեշավոր հանցագործություն, որին շատերը սկզբում չէին համարձակվում նույնիսկ հավատալ։ Գյումրիում գտնվող ռուսական 102-րդ ռազմաբազայի զինծառայող Վալերի Պերմակովն ապօրինաբար լքելով ռազմաբազան ներխուժել էր Մեսնիկյան 188 հասցեում գտնվող ավետիսյանների բնակարանը և դաժանաբար սպանել տանը գտնվող 7 հոգանոց ընտանիքի 6 անդամներին։ 7-րդ անդամի փոքրիկ Սերոժայի կյանքը բրկելու համար մի քանի օր շարունակ պայքարեցին հայ և ռուս բժիշկները, բայց ապարդյուն։ Հանցագործության մեջ կասկածվող ռուս զինծառայող Վալերի Պերմակովին հայ և ռուս իրավապահները հայտնաբերեցին հաջորդ օրը Շիրակի մարզի սահմանամերձ Բայանդուր գյուղի տարածքում, Հայաստանի և Թուրքիայի սահմանաբաժան Ախուրյան գետի մոտ։ Հանգամանքների բերումով սպանության մեղադրանք առաջադրեցին թե Հայաստանի, թե Ռուսաստանի իրավապահ մարմինները, յուրաքանչյուրն իր երկրի քրեական օրենսգրքով։ Ռուսաստանի 5-րդ կայազորային ռազմական դատարանը Գյումրիում նախորդ տարի օգոստոսի 12-ին վճռեց Վալերի Պերմակովին դատապարտել խիստ ռեժիմով 10 տարվա ազատազրկման, զենքով դասալքության, զենք զինամթերք հափշտակելու և ապօրինի կրելու մասով։ Պերմակովն ընդունել է մեղադրանքները։ Ավետիսյանների ընտանիքի սպանության մասով դատաքննությունն անցկացնում է հայկական կողմը։ Գյումրիում ավետիսյանների ընտանիքի դաժանաբար սպանված անդամների հիշատակի համար քաղաքային գերեզմանատանն այսօր տեղի ունեցել հոգեհանգստի անկարգ, քաղաքի 7 վերք, եկեղեցում, ժամերգություն և մոմավառություն։ ԱՄՆ-ն փորձում է նվազեցնել լարվածությունը Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության շրջանում։ Այս մասին հայտարարել է Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Էդրոյսը, ելույթ ունենալով ամերիկյան ձեռնարկատիրության հաստատության կողմից կազմակերպած քննարկման ընթացքում, հաղորդում է Ամերիկայի Ձայնը։ Էլիոտ Ենգելն ու ես փորձում ենք իջեցնել ջերմաստիճանն այս տարածաշրջանում, նշել է Ռոյսը։ Կոնգրեսականի խոսքով խաղաղության ապահովման և բռնություններին վերջ տալու համար անհրաժեշտ է հայ-ադրբեջանական և ղարաբաղ-ադրբեջանական սահմանում տեղադրել կրակոցների ուղղությունը որսացող սարքեր, միջազգային դիտորդներ կցել և պահանջել բոլոր կողմերից դիպուկահարներին հետ քաշել սահմանից ու շփման գծից։ Էդրոյսի համոզմամբ, եթե այդ 3 պահանջներն իրագործվեն, ապա անկախ փորձագետների և Պենտագոնի կարծիքով դա կբերի շատ լավ
ապահով իրավիճակի։ Նշեմ, որ նախորդ շաբաթ կոնգրեսական Ռոյսի նախաձեռնության Պարտական հարաբերությունների հանձնաժողով Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման ներված դրմփակ քննարկում էր կազմակերպել ԵԱՀԿ Մինսկի խմբի ԱՄՆ-համախաղա Ջեյմս Ուորլիքի մասնակցությամբ։ Իսկ ավելի վաղ այդ Ռոյսը և հանձնաժողովի դեմոկրատական փոխնախագահ Էլիոտ Էնգելը պետքարտուղարություն նամակ էին հղել խնդրի կարգավորման վերաբերյալ։ Նախաձեռնությունը, որի միացել էր 85 կոնգրեսական, ողջունել է ԱՄՆ պետքարտուղարությունը։ Հայրենիքի պաշտպանության գործը ոչ թե ծառայությունն, այլ առաքելությունն է, որին պետք է մոտենալ գիտակցաբար ու պատասխանատվության մեծ չափաբաժնով։ Համոզմունքն առաջնագծում կանգնած 18-20 տարեկան մեր տղաներինն է։ Այդ առաքելությունը նաև ինքնադերսևորման ու ինքնաճանաչման հնարավորություն է։ Պարտադիր ժամկետային զինծառայող Ժորա Մելքոնյանն իր վերջին հերթապահությունն է իրականացնում առաջնագծում։ Ծառայության երկու տարիների ընթացքում 21 անգամ եղել է մարտական դիրքերում ու վերահսկել իրեն վստահված սահմանի հատվածը։ Վերջին հերթապահության ընթացքում ևս մարտական է տրամադրված։ Հիմա դիտակումը մեր դիմաց տեղակայված առաջնագիծը, ուզում նկատեմ շարժվա թե չէ։ Եթե շարժի լինի, միանգամից կարող եմ վերահսկել ճշտամուն առանց զեկուցել։ Որովհետև կարող եմ ես հիմա զեկուցեմ, երկու իրեք վայրկյանում ինքը իր գլուխի չասում, եթե կամ մեքենան այստեղ աշարժվում էլ ոչ մի չէր վայլի։ Այլ կերպ պատկերացնել հնարավոր էլ չէ Հյուսիս Արևելյան ուղղությամբ գտնվող մարտական ասենակետում։ Հակառակորդի տեղակայման վայրերն այստեղից կարծես ափի մեջ լինեն։ Առջևում հայկական Լևոնարխ գյուղն է, որը քեզոք գոտում է գտնվում։ Այստեղ զգում պետք է լինել ամեն վայրկյան։ Ժորան դա լավ է գիտակցում, ծանոթ է թշնամու բնավորությանն ու պահվածքին։ Վախկոտությունից բացի հակառակորդին բնորոշ է նաև նենգությունն ու խորամանկությունը։ 2014-ի օգոստոսյան դեպքերը վառ են մնացել հուշերում։ Օրինակ օգոստոսի դեպքերի ժամանակ, երբ որ հրաձգությունը առանց հրետանալու է կատարվում, այդ ժամանակ շատ դժվարությամբ ենք դիմակայել թշնամուն, որովհետև բոլոր իրավիճակները դիվերսանտներ են սպասում, իսկ դրան ավելի դժվար է դիմակայել, քան հրետանալ։ Բայց դե ամեն ժամանակահատվածը կարողացանք նորմալ դիմակայել թշնամուն, կարողացանք ճիշտ պատասխան ու լուրջ պատասխան ստանալ։ Ծառայության երկու տարիների ընթացքում Ժորա Մելքոնյանը հասցրել է վերլուծել և մեկ հայտարարի գալ։ Մարտական գործողություններում որոշիչ ոչ թե քանակն է, այլ որակը։ Մեր մոտ լինում է համախմբվածություն, իսկ նրանց մոտ դա բացակայում է, բոլորովին չկա։ Եթե համախմբվածություն կա, եթե կազմակերպվածություն կա, ճիշտ լուծում կա, նրանց պառազինությունը, նրանց տեխնիկան ոչ մի օգտակար բան չի կարողանում մեր դեմ։ Ժորան անկեղծանում է, հայրենիքի պաշտպանության գործում նաև դժվարին օրեր է ապրել, բայց համբերությամբ ու ոգու կայունությամբ կարողացել է հաղթահարել փորձությունները։ Մոտավորապես 4 ամիս, 3 ամիսը մեկ շատ լուրջ իրավիճակների մեջ ենք եղել, տարբեր դիրքերում ենք եղել, էլ է, կախված իրավիճակից։ Կարող եղել, որ մտածել եմ, որ ուժերս արդեն սպառվել է, բայց պետք է տևել է մի 2-3 օր ընդամենը, տեսնով իրավիճակը, տեսնով տղաների ընկերների տրամադրությունը, հոգեբանությունը, միանգամից փոխվել է մեջս ամեն ինչ։ Մինչ ծառայության անցնելը հայրենիքի պաշտպանության առումով պատկերացումներն այլ էին։ Այս վերջին երկու տարիները զրուցակցից հոգուն փոխեցին ամեն ինչ։ Կյանքի, մարդկանց, իրերին ու դեպքերին այսօր արդեն ուրիշ հայացքով է նայում։ Ընդհանուր վերցած ավելի լավն է եղել ապրածս 24 ամիսին, քան թե պատկերացածս։ Ծառայության մեջ ամենամեծ ձեռքբերումներից մեկը եղել է նա, որ կարացել եմ անհատապես ինձ զգամ առանց ընտանիքի, առանց տարեկաների, առանց ընկերների, կարողացել եմ հաստատվել ուրիշ կյանքում, նոր ընկերներ եմ ձեռբերել, նոր շրջապատ եմ մտել, անհատապես իմ հնարավորության գծերն են շատ փոխվել դեպի լավը ու համարձակությունը շատ-շատ ավելացել։ Խոստովանում է, այդ ամենին հասել է զինակից ընկերների շնորհիվ։ Ասում է, մարտական հինակետում առանց փոխադարձ վստահության անհնար է գոյատևել, հենց այս տղաներին է ապավինելով վստահել, նրանց շփումը վերածվել է անկախտելի ընկերության, դիրքերում ձևավորված բարի ավանդույթները նրանք են փոխանցում նորեկներին։ Նոր եկած ծառայող ընկերներին ինչքան կարողանում խորհուրդներ ենք տալիս, որ շուտ համակերպվեն այս կյանքի հետ, շուտ ընտելան ընդհանուր շրջապատի միջավայրին ու պոստի դրվածին։ Մեր փորձառու դիրքապահները խորհրդի կարգով շատ բան ունեն ասելու նորապոչիկներին, ովքեր շտով փոխարինելու են իրենց։ Ասում են, հայրենիքի պաշտպանությունը սուրբ գործ է, ազգի հարատևումն ապահովող կարևոր մի առաքելություն, որին պետք է մոտենալ պատասխանատվության մեծ զգացումով։ Ու ամենակարևորը ընտանիքին այդ 24-ի ընթացքում ոչ մի ցավ չպատճառ։ Ինչքան է դժվար եղել, ինչքան էլ դժվարությունների մեջով ենք անցել, ընտանիքս ոչ մի օր էլ, ոչ մի վայրկյան չի իմացել դրա մասին, ինչքան կարողացել են գաղտնել պայյանցից, որովհետև եթե իմանային էր, ոչ մի բան չէր փոխվել այնց։ Մեզ ավելի շատ էր վնասվում, մեր տրամադրությունը դնելու էր։ Կարևորը ճիշտ ճանաչի մարդուն, ճիշտ գնահատի իրավիճակը, ճիշտ գտնի լուծում, մնացած բոլոր հարցերը ինքնըստինքյան առաջ են ընթանալու։
Ժորա Մելքոնյանի հետ մեր նկարահանումները կայացան դեկտեմբերի վերջերին, երբ մարտական հնակետում իր վերջին հերթապահությունները իրականացնում։ Նոր տարվա նախաշեմին նա զորացրվեց։ Այսօր արդեն հարազատ օջախում հպարտությամբ վայելում է ծնողների սերն ու ջերմությունը։ Գենադի Երեմյան, Բենիկ Ղարախանյան, օր։ Կրկին զինվորի կողքին ու զինվորի համար Արցախի զոհված եւ անհայտ կորած ազատամարտիկների հարազատների միությունների, ինչպես նաեւ առաջ Արցախ երիտասարդական կազմակերպության ու Ստեփանակերտի Շարլ Ազնավուրի անվամշակույթի կենտրոնի համատեղ նախաձեռնությամբ այսօր պաշտպանության բանակի զորամասերից մեկում կայացավ հանդիպում։ Բանակհասարակություն կապի ամրապնդման շրջանակներում միջոցառման կազմակերպիչները հայրենիքի պաշտպաններին են ներկայացել «Մենք քո կողքին ենք» զինվոր ծրագրով։ Զորամասերում նրանք միշտ սպասված հյուրեր են, լինեն աշակերտներ, ուսանողներ, մշակույթի ոլորտի կամ թե հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ «Մենք քո կողքին ենք» զինվոր խորագիրը գրող այս հանդիպման նպատակը նույնպես բանակ-հասարակություն կապի ամրապնդմանն է ուղղված։ Հասարակությունը բանակի հետ դարձել է մի ամբողջականություն, զինվորը դարձել է հասարակության համաժողովրդական պաշտամունք, նման միջոցառումները խթան են հանդիսանում բանակ հասարակության կամ ակապի ամրապնդման։ Մենք մեր ազգի զինվորներն ենք, մենք մեր բանակը աշխարհում յուրովի է, քանի որ մենք ազգովի ենք բանակ։ Միջոցառման հեղինակները ներկայացել են զինվորականությանը եւս մեկ անգամ քաջալերելու եւ հավաստիացնելու, որ ուժեղ ենք միասին, իսկ հայրենիքի մեր օրյա պաշտպաններին ուղղած նրանց մաղթանքն է, որ 2016-ը խաղաղության եւ փոխմբռնման տարի լինի։ Եվ դրա երաշխիքը միայն ու միայն մեր զինծառայողների բացքի հզորությունն է, այդ իսկ պատճառով էլ մենք մեր զինծառայողներին մաղթում ենք, որպեսզի միշտ հզոր լինեն, որպեսզի մեր խաղաղությունը ապահովեն։ Հասարակական կազմակերպությունների պատասխանատուները նման ձևաչափով հանդիպումներ են նախատեսել պաշտպանության բանակի բոլոր զորամասերում։ Ասում են, այս կերպ փորձում ենք մեր հոգու պարտքն ու երախտագիտությունը հայտնել խաղաղության պահապաններին։ Տիկին Վերայի համար սա նաև մի առիթ է զինվորի հետ շփվել մոտիկից, նրանց հաղորդել մայրական խորհուրդներն ու պատգամները։ Ինչ որտեղ մեր սիրտն էլ է մի քիչ թեթևանում, որովհետև մեր տղաների արածն ու թողածը այսօր համարում ենք, որ չի կորած, որովհետև զինվորները նորից շարունակում են մեր հաղթանակը, մեր այս գեղեցիկ հայրենիքի անդորը պահպանել խաղաղ, որոնց հետ նաև մենք ենք մեզ զինվոր համարում։ Շարլ Ազնավուրի անունը կրող մշակույթի կենտրոնի սաները պարբերաբար են լինում զորամասերում, իսկ ամանորի տոների շրջանակներում նրանց հանդիպումները զինվորների հետ ավելի հաճախակի են դառնում, վստահեցնում են նման նախաձեռնությունների մեծ խանդավառությամբ են արձագանքում։ Ամենասիրված հանդիսատեսներն այս փոքրիկների համար հայրենիքի պաշտպաններն են։ Զորամասում կազմակերպած համերգային ծրագրից բացի հաճելի անակնկալներ էր սպասում նաև առաջնագծում կանգնած մեր տղաներին։ Մենք նվերներ ենք պատրաստել անհայտ կորած ազատամարտիկների միության, զոհված ազատամարտիկների միության հետ միասին, տանելու ուրեմն առաջնագծ մեր հոգու խոսքը ասելու, ինչպես ասում են, այնտեղից ուժ առնելու եւ որպես վկա ուրեմն իլուր աշխարհին հայտարարելու, որ մենք կանք, պինդ ենք, միասնական ենք ու անկոտրում ենք։ Գենադի Երեմյան, Աշոտ Գասպարյան, օր։ Ադրբեջանի նախագահը նախորդին հայտարարել է, որ 2015 թվականը Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման ուղված որևէ արդյունք չի տվել, պատճառաբանելով, թե իբր Հայաստանը խաղաղություն չի ցանկանում։ Դեռ ավելին, 2015 թվականին Ադրբեջանը շփման գծում առավելության է հասել եւ առաջիկայում կուժեղացնի իր մարտական ներուժը։ Ալիևի հերթական իրար հակասող հայտարարություններին անդրադարձել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահ Հերմինե Նախդալյանը։ Մեջբերում է. Ալիևի վերջին հայտարարությունը բացահայտ խոստովանություն է վերջինիս կողմից, որ Ադրբեջանն է հանդեսանում Լարում հրահրող կողմը, եւ այդ լարումն իր նպատակներից է բխում։ Սա առավել քան ցինիզմ է, հատկապես վերջին տարվա ընթացքում Եվրոպայի խորհրդարանական վիայժողովում իրենց կողմից ամեն գնով առաջ մղվող բռնության էսկալացիա վերտարությամբ զեկույցի իմաստով, քանի որ ստացվում է, որ իրենք հրահրում են նորանոր սրացումներ, ամենօրյա դիվերսիաներ եւ հայ ու ադրբեջանցի երիտասարդներ են զոհվում, որպեսզի հիմքեր ունենան նման զեկույցներ թխելու։ Ասենք ավելին, Ալիևն այս կերպ նաև բաց տեքստով հայտարարում է, որ իր պարտավորությունների մեջ չէ մտնում հակամարտության կարգավորման ուղղությամբ ջանքերը։ Նա այդ ջանքերը համարում է միայն միջնորդների պարտականությունը, այն դեպքում, որ հանրահայտ է, հակամարտության կարգավորման պարտավորությունը կողմերի վրա է եւ միջնորդներն այստեղ ընդհանրապես միջավայր ձևավորող միջնորդական գործողություններ իրացնող են։ Այսինքն, սրանով Ալիևն անուղակի կերպով ընդունում է, որ շահագրգռված չէ խաղաղությամբ եւ որ ինքն է այցադրանքների հեղինակը։ Մեջբերման ավարտ։
Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերաժողովում Հայաստանյան պատվիրակությունն ունի հստակ ռազմավարություն և հնարավորինս պատրաստվել է առաջիկա ձմերային նստաշրջանի օրակարգում ընդգրկված հակահայկական զեկույցներին հակահարված տալուն։ Այս մասին Արմենպրեսի հետ զրույցում ասել է Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերաժողովի Հայաստանյան պատվիրակության անդամ Նայր Ղարապետյանը։ Անդրադառնալով վերաժողովի ձմերային նստաշրջանի օրակարգում երկու հակահայկական բանաձևերին դեմ կազմակերպված ինտերնետային ստորագրահավաքին, որը կազմակերպել է Հայդատի Եվրոպայի գրասենյակը, Նայր Ղարապետյանը նշել է, որ նստաշրջանի ընթացքում հայկական պատվիրակության անդամները բարձրաձայնելու են դրա արդյունքների մասին։ Ես վստահ եմ, որ մինչև հունվարի 25-ը, երբ կմեկնարկի ձմերային նստաշրջանը, այդ ստորագրահավաքին շատ մարդիկ միացած կլինեն։ Դա կգա ապացուցելու այն հանգամանքը, որ մենք պատվիրակված ենք խոսելու ոչ միայն Հայաստանի Հանրապետության, այլ ողջ հայության անունից։ Դա պետք է, որ դրական արդյունք տա, հավելել է Նայր Ղարապետյանը։ Սիրիայի Մադայա քաղաքի շուրջ 400 բնակիչ պետք է շտապ տարհանվեն բուժօգնություն ստանալու համար։ ՄԱԿ-ի ներկայացուցիչը անվտանգության խորհրդի արտահերտ նիստից հետո հայտնել է, որ հակառակ դեպքում նրանք կարող են մահանալ։ Աբստամբների ձեռքում գտնվող և Սիրիայի կառավարական ուժերի պաշարած Մադայա քաղաքում մարդիկ սովի են մատնված։ Նախորդին ՄԱԿ-ը մարդասիրական օգնություն ցնդամթերք և բժշկական բարագաներ է ուղարկել Լիբանանին սահմանակից այդ քաղաք, որտեղ ապրում է շուրջ 40,000 մարդ։ Օգնություն տեղափոխող բեռնատարները մտել են նաև Իդլիբ նահանգում ապստամբների պաշարած երկու քաղաք, որտեղ հաղորդվում է, որ դրությունը նույնպես սարսափելի է։ Մադայա քաղաքի բնակիչները պնդում են, որ ողջ մնալու համար կենդանիների միս և խոտ էին ուտում։ Վերջին անգամ Մադայա սնունդ մատակարարվել է նախորդ տարվա հոկտեմբերին։ Հաղորդվում է, որ դեկտեմբերի 1-ից մինչ այսօր այնտեղ սովից 28 մարդ է մահացել։ Այնուամենայնիվ Սիրիայի իշխանությունները հերքում են այդ լուրը։ Ստամբուլի կենտրոնական Սուլթան Ահմեթ հրապարակում հզոր պայթյուն է որոտացել տրամվայի կանգառի մոտ, որտեղ այդ պահին գտնվել է գերմանացի զբոսաշրջիկների խումբը։ Հաղորդվում է 10 զոհի և առնվազն 15 վիրավորի մասին։ Պայթյունի պատճառները հայտնի չեն, սակայն ոստիկանները հավանական են համարում, որ պայթյունն իրագործել է մահապարտ ահաբեկիչը։ Թուրքիայում կրկին մահաբեր պայթյունի ձայներ են լսվել, այս անգամ թիրախում Ստամբուլն էր, և եթե ամեն օր երկրի հարավարևելյան հատվածում բանակային գործողություններից զոհվում են բազմաթիվ խաղաղ բնակիչներ և դրա մասին չեն խոսում, ապա այս դեպքում արձագանքը համաշխարհային հնչեղություն ստացավ։ Հունվարի 12-ի առավոտյան Ստամբուլի կենտրոնական Սուլթան Ահմեթ հրապարակում հզոր պայթյուն տեղի ունեցավ։ Ստամբուլի նահանգապետարանը պաշտոնական հայտարարությամբ հայտնեց առնվազն 10 զոհի և 15 վիրավորի մասին։ Ականատեսների պնդմամբ պայթյունը որոտացել է Սուլթան Ահմեթ մզկիթի հարևանությամբ շրջող զբոսաշրջիկների խմբի մեջ։ Թուրքիայի վարչապետն անմիջապես անվտանգության նիստ հրավիրեց։ Բոլորն անպաշտոն հայտնում էին, որ կատարված ահաբեկչություն է, դեռ ավելին գործի է դրվել մահապարտ ահաբեկչի պայթուցիկը։ Իրավապահները դեպքի վայրում մարդու մարմնի առանձին կտորներ էին գտել։ Հաշված ժամեր անց արդեն Թուրքիայի նախագահը պետք է պաշտոնապես հայտարարեր գործողության հեղինակի ինքնության մասին։ Դատապարտում եմ Ստամբուլում տեղի ունեցած ահաբեկչությունը, որն իրագործել է ծագումով սիրիացի մահապարտը։ Զոհերի թվում կան և թուրքեր, և օտարերկրացիներ։ Հաղորդվեց, որ զոհերի մեծ մասը գերմանացիներ են։ Կանցլեր Անգելա Մերկելը Ստամբուլում գտնվող Գերմանիայի քաղաքացիներին հորդորեց հեռու մնալ հրապարակներից, մարդաշատ և զբոսաշրջային վայրերից։ Գերմանիայի այս կոչին միացան նաև Դանիան, Մեծ Բրիտանիան։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը դատապարտեց տեղի ունեցածը, նշելով, որ Դաշնքի բոլոր անդամները միասնական են ցանկացած տեսակի ահաբեկչության դեմ պայքարում։ Հիշեցնեմ, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է։ Թուրքական լրատվամիջոցների հաղորդմամբ պայթյունի ձայնն այնքան ուժեղ է եղել, որ լսվել է անգամ հարակից թաղամասերում։ Ոստիկաններն ուժեղացրեցին անվտանգության միջոցառումները հրապարակի շրջակայքում։ Թուրքիայի ռադիոյի և հեռուստատեսության բարձրագույն խորհուրդն էլ ժամանակավորապես արգելեց միջադեպի վայրից հեռարձակումները։ 2016 թվականին Արցախում բնակարանաշինական մի շարք աշխատանքներ են նախատեսվում։ Շնորհիվ Հայաստան համայնական հիմնադրամի հեռուստամարաթոն 2015-ի հանդլայնվելու է նաև նոր բնակարանի բազմազավակ շահառուների թիվը։ Մարինա Գրիգորյանը ապրում է Ասկերանի շրջանի Քրասնի գյուղում։ 30-ը չբոլորած հայուհին 6 երեխաների մայր է, որոնցից ավակը 10 տարեկան է, իսկ կրտսերը ծնվել է 2015 թվականին։ 3 քույրիկ, 2 ավագ, 4 քույրիկ, 4 քույրիկ, 2 ախպեր։ Երիտասարդ մայրիկը ժպիտով է նայում իր չարաճճիներին, ովքեր մի պահ շփոթվել էին տեսախցիկից ու անծանոթ մարդկանց ներկայությունից։ Իր ընտանիքի մասին Մարինեն պատմում է թեթևությամբ։ Գյուղական հինավուրց տունը, որտեղ հարս է եկել Մարինեն, վաղուց փլման եզրին է։ Բազմազավակ ընտանիքը արդեն 2 տարի է զբաղեցրել հոր եղբոր կիսակառույց տան սենյակներից 2-ը։ Այստեղ ամեն ինչ աչք է շոյում համեստությամբ և մաքրությամբ։ Ինչպես է դա հաջողվում երիտասարդ ծնողներին։ Մոր աչքերում հպարտություն կա, իսկ փոքրիկները իրենց պարտականությունների մասին պատմում են արժանապատվությամբ։ Ես քիչ եմ պատմում,
մաշինավը։ Մամուկեն ակմամը, ամնը կրվանը սիրպում, սիրսվերում։ Ծիծաղով լրացնում են, որ փոքրերի գործը մյուսներին չխանգարելն է։ Մարինեն չի աշխատում։ Ընտանիքը կերակրողը երիտասարդ հայրն է եւ երկու ավտոմեքենաները։ Դավիթը մեր նկարահանումների ժամանակ էլ զբաղված էր։ Աշխատում է իրեն համար, ոչ մեկին նեղություն չտամ, համեզ համար հանգիստ ապրում ենք։ Ինչպես է հասցնում ամեն ինչ։ Հարցին կենսախին Մարինեն դարձյալ շփտում է։ Սիրով, համերաշխությամբ։ Մենք սերով կուլտուրի ապրում ենք, գիտեմ, բալիվերը մցանան։ Հոգսերը ավելի շատ ավան։ Իրենց ամենամեծ խնդիրը երիտասարդ ընտանիքը սեփական տան բացակայությունն է համարում, որ պետությունը բազմազավակ ընտանիքների համար տուն է կառուցում, տեղյակ են, ուրախ են, որ Հայաստան համահայկականն է միացել այդ ծրագրին, համոզված են, որ այդպես իրենց երազանքն ավելի արագ կիրականանա։ Ապրում ենք միջև մեր նոր տունը կառուցեն։ Հույսով եմ մի քիչ շուտ կկառուցեն, որ տեղափոխվենք այնտեղ։ Լուսինե Ավանեսյան, Արտավազդ Գրիգորյան, օր։ Այսօր տեղական ժամանակով ժամը 6:39-ին Ադրբեջանի տարածքում տեղի ունեցել երկրաշարժ։ Էպիկենտրոնը գտնվում էր Լենքորան քաղաքից 47 կիլոմետր դեպի հյուսիսարևմուտք, Ստեփանակերտ քաղաքից 168 կիլոմետր դեպի հարավարևելք։ Ըստ ՄՍԿ 64 սանդղակի երկրաշարժ ուժգնությունը էպիկենտրոնում կազմել է 6-7 բալ, Ստեփանակերտում 3-4 բալ։ Շվեյցարիայի Ցյուրիխ քաղաքում երեկայացել են FIFA-ի ոսկե գնդակի մրցանակաբաշխության միջոցառումները։ Մրցանակի հավակնորդների եզրափակիչ եռյակում էին Բարսելոնայի արգենտինացի հարձակվող Լեոնել Մեսին, Մադրիդի Ռեալի պորտուգալացի հարձակվող Կրիստիանո Ռոնալդուն և Բարսելոնայի բրազիլացի հարձակվող Նեյմարը։ Քվեարկության արդյունքում ձայների 41%-ով ոսկե գնդակ 2015 մրցանակին երկու տարվա ընդմիջումից հետո 5-րդ անգամ արժանացավ արգենտինացի Լեոնել Մեսին։ Հարավել մանրամասն մարզաշխարի նորություններն ընդհանրացնող տեսանյութում։ Ցյուրիխում կայացած ոսկե գնդակի մրցանակաբաշխությունում 3 պարզ դարձան FIFA-ի վարկածով 2015 թվականի աշխարհի խորհրդանշական հավաքականը, լավագույն մարզիչ տղամարդկանց և լավագույն մարզիչ կանանց ֆուտբոլում, լավագույն ֆուտբոլիստ և ֆուտբոլիստուհի անվանակարգերի հաղթողները։ Անվանակարգերի թվում էր նաև 2015-ի ամենագեղեցիկ գոլը։ Եվ այսպես FIFA-ի վարկածով 2015 թվականի աշխարհի խորհրդանշական հավաքականը համալրեցին հետևյալ ֆուտբոլիստները. Դարպասապահ Մանուել Նոերը Բավարիայից, պաշտպաններ Դանի Ալվեսը Բարսելոնայից, Տիագո Սիլվան Փարիս Սեն-Ժերմենից, Սերխիո Ռամոսը և Մարսելոն Ռեալ Մադրիդից։ Կիսապաշտպաններ Պոլ Պոգբան Յուվենտուսից, Անդրես Ինյեստան Բարսելոնայից և Լուկաս Մոդրիչը Ռեալ Մադրիդից։ Հարձակվողներ Քրիստիանո Ռոնալդոն Ռեալ Մադրիդից, Լիոնել Մեսին և Նեյմարը Բարսելոնայից։ 2015 թվականի աշխարհի լավագույն մարզիչ ճանաչվեց կատալոնական Բարսելոնայի գլխավոր մարզիչ Լուիս Էնրիկեն։ Անցած տարի 45-ամյա մասնագետի գլխավորությամբ Բարսելոնան դարձել է Իսպանիայի չեմպիոն, գավաթակիր, Չեմպիոնների լիգայի հաղթող, Եվրոպայի սուպեր գավաթակիր և աշխարհի ակումբային չեմպիոն։ Աշխարհի լավագույն մարզչի կոչման համար Լուիս Էնրիկեի հետ միասին հավակնում էին կատալոնացի Խոսեփ Գվարդիոլան Բավարիայից և Չիլիի հավաքականի գլխավոր մարզիչ Խորխե Սանպաուլին։ Իսկ կանանց ֆուտբոլում լավագույն մարզիչ ճանաչվեց աշխարհի չեմպիոն Միացյալ Նահանգների հավաքականի գլխավոր մարզիչ Ջիլ Էլիսը։ Հավակնորդների եզրափակիչ եռյակում էին նաև Ճապոնիայի հավաքականի գլխավոր մարզիչ Նորիո Սասակին և Անգլիայի հավաքականի գլխավոր մարզիչ Ուելսցի Մարկ Սեմսոնը։ Տարվա լավագույն կին ֆուտբոլիստի մրցանակին արժանացավ աշխարհի չեմպիոն ամերիկացի Կարլի Լոյդը։ Մրցանակին հավակնում էին նաև գերմանացի Սելիա Սաշիչը և ճապոնացի Այա Միաման։ Իսկ բրազիլական Գոյանեզայի բրազիլացի խաղացող Վենդելի Լիրայի գոլը բրազիլական Աթլետիկոյի դարպասը ճանաչվել է անցած տարվա ամենագեղեցիկ գոլ, արժանանալով Ֆերենց Պուշկաշի անվան մրցանակին։ Վենդելիրան մրցանակի համար պայքարում հետ է թողել Ալեսանդրո Ֆլորենցիին Ռոմայից և Լիոնել Մեսին Բարսելոնայից։ Իսկ տարվա լավագույն ֆուտբոլիստ անվանակարգի ոսկե գնդակ մրցանակին 2 տարի դադարից հետո 5-րդ անգամ արժանացավ Լիոնել Մեսին, ստանալով ձայների 41.33%-ը։ Մեսին մինչ այս 4 անգամ ոսկե գնդակ մրցանակին արժանացել էր 2009-ից 2012 թվականները։ 2015 թվականի մրցանակը Մեսին հանձնեց 2007 թվականի ոսկե գնդակի դափնեկիր բրազիլացի Կական։ 2015-ին Մեսին կատալոնական ակումբի հետ ունեցած հաջողությունների հետ մեկտեղ Արգենտինայի հավաքականի կազմում դարձել է հարավային Ամերիկայի փոխ-չեմպիոն և մրցաշարի լավագույն ֆուտբոլիստ։
Երկրորդ տեղը զբաղեցրած նախորդ 2 տարիների ոսկե գնդակի դափնեկիր Քրիշտիանո Ռոնալդոն ստացել է ձայների 27.76%-ը, իսկ Նեյմարը 7.86%-ը։ Հիշեցնենք, որ քվեարկությանը մասնակցել են ազգային հավաքականների ավակներն ու գլխավոր մարզիչները, ինչպես նաև լրագրողները։ Սերժո Արշակյան, օր։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, հաջելի երեկոյան մաղթում և մինչ նոր հանդիպում։